Երկնային հայր, շնորհի ինձ միտք ընկալելու քեզ, մտավոր կարողություն հասկանալու քեզ, բնություն հաջորդ զգալու քո մեջ, երանգ հնդրելու քեզ, իմաստություն գտնելու քեզ, հոգի խոստովանելու քեզ, սիրտ սիրելու քեզ։ Մեծ հարգանքով եմ հիշում, անգամ մեծ սիրով եմ հիշում Աշոտ Սալնազարյանին, բարձր մակարդակի ազնվորություն էր, իբրև մարդ։ Իսկ դա չափազանց կարևոր է ցանկացած մասնագետի համար, նախ եւ առաջ պետք է լինել լավ մարդ, անշուշտ նաև ունենալ խոր գիտելիքներ։ Եվ Աշոտ Սալնազարյանը այդ ամենը իր մեջ դրական հատկանիշները զուգակցում էր։ Հայրս ծնվել է Շիրակի մարզի Արթիկի շրջանի Փանիկ գյուղում։ Բազմանդամ ընտանիքում եղել է 7 երեխաներից 6-րդը։ Գյուղական ընտանիք, հասարակ, եթե կարելի է այսպես ասել, պապիկս եղել է էլեկտրիկ, մասնակցել է մեծ հայրենական պատերազմին, հետո հետ է վերադարձել եւ այդ վերադառնալուց հետո նոր արդեն ծնվել են ընտանիքի մյուս երեխաները։ Միշտ ասում եմ, որ երբ որ Աշոտից հետո ծնվեց վերջի երեխան ընտանիքի Արշավիրը, նա միանգամից մեծացավ։ Դպրոցում սովորելու տարիներին նա աչքի ընկել իր առաջադիմությամբ, դպրոց ավարտել է ոսկե մեդալով, նա նաև Արթիկում նվագել է նվագախմբի մեջ, փողային, նվագել է շեփոր։ Բոլոր առարկաների դասատուները ասում էին, որ դու այ պետք է ֆիզիկան շարունակես, մաթեմատիկայի ուսուցիչ չէին ասում էր, այ դու պետք է մաթեմատիկան շարունակես։ Հետո բանակի ծառայություն, սովետական բանակ, ծառայել է Ուկրաինայում, այնտեղ էլի ավագ է եղել, շատ խիստ ծառայություն է անցկացրել, բանակից հետո վերադարձել է եւ ընդունվել ինստիտուտ։ Նրան դասավանդել եմ ավարտական կուրսում, ես տեսել եմ, թե նա ինչպես է սովորում, տեսել եմ, թե նա ինչպես է պաշտպանում իր ավարտական դիպլոմային աշխատանքը, ներկա եմ եղել նա թերնացուական հնախոսության պաշտպանությանը, նա փայլուն պաշտպանությանը։ Մեր ծանոթությունը սկսել է Աշոտ Սալնազարյանի հետ ուսանողական տարիներից, մեր կարելի ասել շատ մոտիկություն է հարաբերությունների հետ, որը վերածեց ընկերության, սկսվել է համատեղ ճամփորդությունից, երբ որ միասին 1991 թվականին գործողման գնացինք Մոսկվայով Կիև, Ուկրաինայի եւ Հայաստանի միջև միջբանկային հաշվարկների գծով միջպետական պարտ կարգավորելու եւ մեկ շաբաթից ավել Կիևում էինք, աշխատում էինք ես կենտրոնական բանկի հետ, ինքը ֆինանսների նախարարության հետ։ Ինքը եղել է իմ առաջին ղեկավարը, երբ որ պետական համակարգում աշխատել ենք ֆինանսների նախարարությունում եւ իրան բնութագրելիս առաջի բանը, որ մարդու մտքին գալիս է, դա իր մարդկային բնավորությունն է, իր կենս ուրախությունը։ Հիշում եմ առաջի հանդիպումներից մեկը եւ ուսանողական տարիներին էինք հանդիպել, բայց ավելի հիշարժան հանդիպումը Ակադեմիայի տնտեսագիտության ինստիտուտում էր, երբ հավաքվում էինք ինստիտուտով միջոցառումների, գնում էինք քաղաքից դուրս կամ խմբվում էինք, ինքը շատ սրամիտ էր, շատ ծիծաղկոտ էր, լավ երգում էր գիտարը նվագում եւ կարծես թե այդ միջավայրի կենտրոնում էր։ 85 թվականից ես իրեն ճանաչում եմ, անմիջապես իր շուրջը հետարքիր էներգետիկ դաշտ էր ստեղծվում, ինչ-որ աշխուժություն։ Հետագայում, որ ես ավելի մոտիկից ծանոթացա, հասկացա, որ իր մեջ ուղղակի, ասում եմ, ռուսերեն խոսք կա, բյոտ կլյուչում, հա։ Կան առանձին ուսանողներ, որոնց մեջ կրակ ես տեսնում ես այն գիտելիքների, եռանդի, կազմակերպվածության, պարզանության ամբողջ ռեսուրսը, ներուժը դրանք դասախոսների կողմից արժանանում են հատուկ հարգանքին եւ ուշադրության։ Եվ այդ տեսակետից Աշոտը ինձ համար առանձնացել է հենց ուսանողական նստարանից, առաջին շփումներից։ Պարոն Սալնազարյանի հետ կապված է իրականում իմ կյանքի, ասենք, էական մասով։ Սկզբում որպես ուսանող եմ իր համար եղել, հետո ես իր ասպիրանտն էի, իմ ղեկավարն էր, հետո կոլեգա էինք, ամբիոնում որպես դասախոս, ինքն ամբիոնի վարիչ, եւ ես բոլոր հանգրվաններում կյանքի որոշակի առնչություն ենք ունեցել ու էական եղել իր դերը։
Ինստիտուտը ավարտելուց հետո, որ այժմ կոչվում է Հայաստանի պետական տնտեսական համալսարան, նա ընդունվեց ասպիրանտուրա Գիտությունների ակադեմիայի տնտեսայության ինստիտուտում, դարձավ գիտությունների թեկնածու եւ սկսեց իր գիտելիքները գործադրել ամենատարբեր ոլորտներում։ Արդեն երկիր անկախացել էր, ստեղծվել էր ֆինանսների նախարարություն, անկախ պետության։ Նա աշխատեց ֆինանսների նախարարությունում, բավական պարզխանդ աշխատանքեր կատարում։ Միասին էինք աշխատում նույն կազմակերպություններում, սկզբում ֆինանսների նախարարությունում 93, 99, 2000 թվականների միջև ինքը ղեկավարում էր արժեթղթերի շուկայի, կապիտալի, ոչ բանկային ֆինանսական ինստիտուտների հետ կապված վարչությունը եւ բավականին աշխատանքներ էին տարվում այն ժամանակ նոր անկախ Հայաստանում կապիտալի արժեթղթերի շուկայի ստեղծման հետ կապված օրենսդրական, ենթաօրենսդրական ակտերի ապահովագրության դաշտի կայացման առաջի տարիներն էին կայացման եւ Աշոտ Սարնազարյանը, որ ղեկավարում էր այդ ստորաբաժանումը, բնականում մեծ ներդրում ուներ այդ աշխատանքների համակարգման մեջ։ Ֆինանսների նախարարությունը 90-ականների սկզբներին նոր անկախ Հայաստան լինելով շատ կոնսերվատիվ հիմնարկ, պետական հիմնարկ ու բնական է, ֆունկցիոնալ գործառույթն է պահանջում որ լինի կոնսերվատիվ։ Նոր շունչը, այսպես ասած, նոր Հայաստանի շունչը, ֆինանսների նախարարություն, ես զգացել եմ զուգահեռաբար իմ մուտքով, իսկ ինքը այնտեղ էր վարչության պետն էր, ինքը դրամաշրջանառության եւ արժեթղթերի վարչության ղեկավարն էր, պետն էր։ Իր բնավորությունը, իր տեսակը չեմ վրանի ասել, որ թույլ տվեց, որ ֆինանսների նախարարություն մտնի այդ նոր շունչ, նոր Հայաստանի շունչ, ու ինքը բաց էր, գրկաբաց էր այդ առումով։ Ու ֆինանսների նախարարությունում հայտնվում էին անձինք, մարդիկ, որոնք աշխատանքային կենսագրություն չունեին, մեծ հաշվով շատերը ուսանողական նստարաններից էին դուրս եկել, բայց հնարավորություն էին ունենում այդպես մի կարևոր ու լուրջ հիմնարկում աշխատելու։ Ու շատերը ֆինանսների նախարարությունում կատակում էին, ասում էին Սարնազարյանի մանկապարտեզ, որտեղ իր շուրջը երիտասարդներ էին։ Իմ կարծիքով եւ իմ եւ իր մոտ հիմնական եթե կարելի ասել հաջողության գրավական էն էր, որ հույսը դնում էինք մեր վրա։ Չունեինք մարդիկ, որ մեզ հովանավորում էին, որոնց միջոցով մենք կարող էինք եւ պաշտոն ստանալ եւ առավել եւս գիտելիքներ ստանալ։ Մենք հույսը դրել ենք մեր վրա, աշխատել ենք, աշխատասեր ենք եղել, փորձել ենք նաեւ բավականին ճկուն լինել, հարմարվել նոր իրավիճակներին, որովհետեւ այդ անցումային փուլում, երբ որ Սովետական միության այսպես կենտրոնացված պլանային համակարգից անցում կատարվեց շուկայական տնտեսության, այդ ընթացքում պետքա բավականին նոր գիտելիքներ ձեռք բերելու եւ նորությունները ընկալելու կարողություն ունենայի։ Առանց այդ նորը ընկալելու կարողության շատ դժվար էր լինելու նոր իրավիճակներում ոչ միայն հարմարվել, այլ նաեւ ունենալ առաջնակարգ դերակատարում։ Թույլ տուր ոչ թե աղոթել վտանգներից խուսափելու, այլ անվախ լինել դրանց դիմակայելու համար։ Թույլ ոչ թե խնդրել ամոքել իմ ցավը, այլ սիրտ այն հաղթարելու համար։ Գործառնական գործառույթային առումով ինքը մի քանի բնագավառներում էական ներդրում ունի, անկախ Հայաստանի պատմության մեջ։ Ինքը մի վարչություն էր ղեկավարում, որի գործառույթների մեջ մտնում էր երկրի դրամաշրջանառության խնդիրները, արժեթղթերի շուկան, ապահովագրական շուկան, շահումով խաղերի ինդուստրիան։ Արժեթղթերի շուկայի հետ կապված իր ոգևորությունը այնքան մեծ էր, որ առաջի քայլերը արվեց իր օրոք։ Կապիտալի շուկայի զարգացման, ոչ բանկային ֆինանսական հաստատությունների հետ կապված այն տարիներին մենք զրոյից էինք սկսում եւ շատ բան նոր էր սկսում առաջանալ եւ մեծ խորհրդատվություններ չունեինք այդ առումով։ Խորհրդային միությունից մենք ժառանգել էինք պետական բանկեր եւ պետության որպես սեփականատիրոջ գործառույթները կրկին այդ վարչությունն է իրականացնում։ Հիմա եթե այսօրվա հայացքով նայենք այս ամեն ինչին սպեկտրին, հա, այդ բնագավառները առանձին մեծ ինդուստրիաներ են։ Իսկ այն ժամանակ 90-ականների կեսերին դրան մի տեղ էին անփոփված ու Սարնազարյանը ղեկավարում էր դա։ Աշոտի աշխատասիրությունը, նպատակաուղղվածությունը
Դա շատ գնահատելի էր եւ դա իր դրական հետք ունեցավ այդ աշխատանքների ընթացքի վրա եւ արդյունքների վրա։ Ֆինանսական շուկայի հատկապես այն հատվածը, որը վերաբերում է արժեթղթի շուկային, ինքը շատ ջանք, ուշադրություն ու ժամանակ էր դրան հատկացնում։ Շատ ու շատ կանոնակարգեր, կանոններ, որոնք այսօր այլ ֆորմատով գործում են, սկիզբ են առել այն ժամանակվանից։ Ու իր դերը կրկին շատ մեծ է։ Այսօր Հայաստանում գործում են ինստիտուտներ, որոնց ստեղծողը, այսպես ասեմ, կամ նախաձեռնողը ինքն է եղել։ Այսօրվա դեպոզիտարիան այն կառույցն է, որը ստեղծվել է 95 թվականին եւ կոչվում էր ազգային կենտրոնացված ռեստ։ Օտարերկրյա փորձագետների օգնությամբ այդ կառույցը ստեղծվեց։ Այդ առումով ինքը խորքային շատ մեծ աշխատանք է կատարել։ 93 թվականին, երբ եղավ ազգային դրամի հիմնադրումը, ֆինանսների նախարարությունը բավականին մեծ աշխատանքներ վերցրեց իր վրա դրամի ներդրման հետ կապված։ Որտեղ Աշոտը Սալնազարյան բավականին ակտիվ դեր ուներ եւ հատկապես ակտիվ դեր եղավ, երբ որ արդեն սկսեցին ներմուծվել ազգային դրամի դրսում տպված, Գերմանիայում տպված, մեր արդեն նոր ազգային դրամանիշները, դրամները, առաջի խմբականակները ինքն էր ուղեկցում անձամբ, ինքնաթիռով, բերում, հսկում, թե ինչպես է տեղափոխվում, որտեղ է պահոստավորում եւ այլն։ Եվ արդյունքներից մեկը նա էր, որ այդ պատասխանատու բայերին ոչ մի տեղից գողություն չեղավ այդ դրամի, ոչ մի խարդախության դեպք չեղավ։ Ինքը շատ մեծ դերակատարում ունեցել մեր դրամի ներդրման հետ կապված գործառնական առումով դրա տպագրությունը դա ներկրելը ու նաև ընդհանրապես էսքիզներ հաստատել է։ Մրցութային հանձնաժողովը եղել, որ ինքը մրցութային հանձնաժողովի անդամ էր, այդտեղ կային տարբեր գերատեսչություններից ներկայացուցիչներ, ֆինանսների նախարարությունը ինքն էր ներկայացնում։ Մենք միասին էլի շատ հետաքրքիր գործողում գնացինք Կիև, այնտեղից վարձվեց մեծ Ռուսլան ինքնաթիռ, միասին թռանք Վարշավա, այնտեղ ֆինանսների նախարարությունն էր պատվիրել հայկական մանրադրամները, լումաներ եւ դրամներ, լուրջ փորձություններով անցանք, որովհետեւ համապատասխան ժամանակ տեխնիկա չկար, հերթով ինքն էր կանգնում, ղեկավարում այդ բարձման գործընթացը, հետո ինքը հանգստանում էր ես, համարյա 2-3 օր Վարշավայի օդանավակայանում այդպես մեծ ինքնաթիռ երբևէ չէին տեսել։ Մասնավորեցումը սեփականաշնորհման գործընթացում իր դերը շատ մեծ եղել։ Նույնիսկ հայերենի բառապաշարի հարստացման հարցում ինքը իր դերն ունի։ Մի բառ կա, որը ֆինանսական շուկայում օգտագործվում է հիմա, հայերենացված բառ, ազդագիր։ Ինքը պրոֆեսիոնալ փաստաթուղթ է, պայմանագիր է հրապարակային։ Բառը, որ ներդրվեց ու կիրառվում է հիմա, դա Սալնազարյանի շնորհիվ։ Նրա մոտ միշտ սերը դեպի ուսումը, դեպի կրթությունը, դեպի գիտելիքը կար եւ զուգահեռաբար միշտ աշխատել է իր ավարտած բուհում որպես դասախոս։ Սկզբում դոցենտի պաշտոնում, բայց անշուշտ Աշոտին նման մարդու համար միայն գիտություն տեխնացու լինելը դոցենտն էլ քիչ էր եւ նա շատ բարձր մակարդակով այնուհետև պաշտպանեց դոկտորական ատենախոսություն, դարձավ տնտեսայության դոկտոր եւ պրոֆեսոր, դարձավ ամբիոնի վարիչ, մի նոր ուղղություն ստեղծեց արժեթղթերի շուկային վերաբերող, որը առաջին նրա տեսակի մեջ ամբիոնը եւ Աշոտ Սալնազարյանը ամեն ջանք գործադրեց, որպես այդ ուղղությունը մեր հանրապետությունում զարգացում ստանա թե կրթական ոլորտում եւ թե նաեւ գործնական կյանքում։ Կրթության ոլորտի լավագույն մենեջերներից էր իմ կարծիքով, որտեղ մարդ, որը կարողանում էր իր շրջապատին աշխատացնել եւ ինքն էր աշխատում եւ շատ հետաքրքիր ձևով աշխատացնում էր։ Բոլորը զբաղված էին։ Սալնազարյանը որ գալիս էր տարածքում, բոլորը ամեն մեկը պետք է գլուխը կախ իր գործը աներ։ Միայն 4 վարչարար չէր։ Նա մարդ էր, որը սիրում էր աշխատել ուսանողության հետ, իր գործընկերների հետ, որպես նրանց հավասար, խորանում էր նրանց հոգսերի, նրանց խնդիրների մեջ եւ փորձում լուծումներ գտնել եւ այս ամենը միայն նրան հարգանք ու պատիվ էին բերում։ Աշխարհում միշտ բաց են եղել դռներս կրնկի վրա ելնողին չեմ ասել արի
մտնողին չեմ ասել գնա։ Իմ ձեռքին ինչ որ ունեցել, բոլորը բաշխել եմ ձերի եւ հացի պատառը վերջին եւ վերջին կաթիլը ջրի։ Որքան էլ ինձնից հեռացել, դուք միշտ եղել եք մոտիկ, մարդիկ, ինձ շատ եք չարչարել, բայց էլի դուք լավն եք մարդիկ, բայց էլի դուք լավ եք մարդիկ, ասում եմ, որ երրորդ անգամ, առանց ձեզ ոչ միայն ապրել, ես մեռնել չեմ կարող անգամ։ Մեր մասնակցությունը քանի որ նոր էր, արժեթղթերի շուկայի վերլուծությունը կառավարում, մենք երկրորդ շրջանավարտն էինք, երևի 1-2 դասախոս կային, այդ թվում ինքը մեզ մի 5 առարկա մենակ ինքն էր դասավանդում։ Հետո էի հասկանում, երբ որ ես սկսեցի դաս տալ, ինչքան դժվար էր իր համար միաժամանակ մի 5-6 առարկա դասավանդելը ու կարողանար որոշակի որակ ապահովել։ Այստեղ կարևոր չէր գիտելիքի քանակը, որ ինքը տալիս էր, այստեղ կարևոր էր մտածողությունը, որ ինքը ստեղծում էր։ Այսօր էլ նրա պատրաստած ասպետները, որ արդեն գիտությունների տեխնացուներ են եւ դոկտորներ, աշխատում են մեր կրթական, գիտական համակարգի տարբեր ոլորտներում, նաեւ պետական մարմիններում եւ մեծ ներդրում են կատարում Հայաստանում տնտեսության զարգացման ապահովման գործում։ Այստեղ եղա աշխատած ժամանակ շատ ակտիվ գործունեություն վարեց Սար Նազարյանը նոր ծրագրեր ներդնելու ուղղությամբ։ Ուսումնական ծրագրերը, առարկայական պլանները փոխելու հետ կապված, կատարելագործելու հետ կապված, որը իրենից հետո մենք շարունակեցինք եւ ավարտին հասցրեցինք։ Անցյալ տարի արդեն գիտական խորհուրդը հաստատեց ֆինանսել նոր ծրագիրը, եւ բակալավրիական, եւ մագիստրոսական։ Բավականին մեծ աշխատանքներ է տարվել, ինքը բավականին մեծ հետք է թողել։ Թե ֆինանսների դասավանդման հետ կապված դասագրքեր, ժողովածուներ, հրապարակումներ եւ թե ամբողջ աշխատանքների կազմակերպման նոր ուսումնական պլանների կազմման ուղղությամբ։ Մտնում էր, հա, մեր կուրսում շրջվում մեջքներ ցույց տալիս, հետո սեղանի մոտ ոտքերի տակներ ցույց տալ, ասում էր, հետո ինք հասկանում, ինչ ասում ես թևեր չունեմ, հրեշտակ չեմ, ոտերս էլ ամբողջ չեն, ու այս ինքը մեր նման մարդ էր, այսինքն ինքը այդ սահմանը դասախոսի ուսանողի փորձում էր վերացնել, բայց մյուս կողմից ահավոր պահանջկոտ էր այս առումով։ Հետո էլ որպես դիպլոմայինի ղեկավար էր, հետո դիսերտացիայի ղեկավար էր, երբ որ ասպիրանտ էի, ինքը չէր խանգարում։ Այդ կարևոր հատկանիշ է ղեկավարի, որ ինքը ուղղորդի ու չխանգարի, այսինքն ազատ թողի իր ասպիրանտին, ինքն էլ սիրում էր ասել, որ ասենք ես ինքը դպրոց էր ստեղծում, այսինքն ինքը փորձում էր որոշակի տնտեսագիտական մտածողության դպրոց ստեղծել։ Նա երբեք չթողեց պրակտիկ գործունեությունը որպես տնտեսագետ, նա շարունակական օգտակար է դնել թե ֆինանսների նախարարությանը, իր խորհրդատվությամբ, թե հայ-ռուս գազարտին եւ թե բանկային համակարգին։ Նա մեր կարևոր բանկերից մեկի խորհրդանդամ էր երկար տարիներ եւ ես ինքս եմ տեսել, թե որքան կարևոր էին նրա խորհուրդները հատկապես բանկային համակարգի, հատկապես այն բանկյամը, որի խորհրդանդամ էր ինքը։ 2007 թվականին իմ հրավերով եւ մեր բանկի խորհրդի նախագահի որոշմամբ ինքը նշանակվեց կենտրոնական բանկի կողմից որպես Անսվիս բանկի խորհրդի անդամ։ Մենք մի քիչ մասնագիտացում ունենք, ներդրումային բանկային գործունեություն ենք իրականացնում, հետևաբար իր փորձը որպես պրոֆեսիոնալ մեր համար շատ օգտակար էր։ Ինձ օգնում էր նաև կադրերի հավաքագրման մասով գնահատել, պեղել լավ ուսանողներին եւ դրանց ի վերջո բավականին մասը աշխատանք էին գտնում Անսվիս բանկում։ Բայց այդ ամենի հետ մեկտեղ նա ոչ միայն լավ բարձր որակի տնտեսագետ էր, նաև չափազանց զարգացած ազնվորություն։ Նա հրաշալի գիտեր հայոց պատմությունը։ Իսկ գրականությունը ոչ միայն գիտեր, այլ նա կարող էր ցանկացած պահի արտասանել հայ, ռուս, արևմտյան եվրոպական բանաստեղծների գործերը եւ լսողները հիացմունքով էին լսում, անկանդրում նրա արտասանությունները։ Այսինքն նա նաև
խորապես գիտեր գրականությունը, ոչ միայն հայ, այլև համաշխարհային։ Շիրազ, Պարուր Սևակ, Սայաթ Նովա, Ավետիք Իսահակյան, ինքը կարող էր մեկ էլ համապատրաստի մի հսկայական մի հատ հետարքիր ամբողջ բանաստեղծությունը արտասանել։ Խոստանում եմ, լինել ոչ թե հարկահավաքը, այլ զավակը դժվարդարի։ Ինչպես նրան եւ ինքս ինձ հավետ մնալ հավատարիմ, թեկուզ նույնիսկ կյանք արժենա դավը դարի, թեկուզ նույնիսկ մահ արժենա ցավը դարի, մեռնելիս էլ ոչ թե տանեն, այլ կդագել լավը դարի։ Ինքը իր կոլեկտիվին հարակից ստորաբաժանումների կոլեկտիվների հետ ստեղծում էր մի միջավայր, որտեղ կարելի էր աշխատանքի դուրս ոչ աշխատանքի մասին զրույցներ ունենալ։ Ու դա սովորաբար լինում էր սեղանի շուրջ եւ այդպես շատ ու շատ երեկոներ։ Ես հիշում եմ, մեր գոլեգաներից մեկը հրավիրել էր իրենց մոտ, ասես մի ուրախ առիթով, եւ ներքև այսպես մենք լավ տրամադրության մեջ ենք, գինովցած, մեկ էլ վերևից երաժշտության ձայն է գալիս, ակարդեոնի, բարձրացանք երրորդ հարկ եւ Աշոտ Սալնազարյան չգիտեմ որտեղից ակարդեոններ գտել եւ նվագում էր։ Չեմ սխալվի, եթե ասեմ, որ ֆինանսների նախարարությունում ինքը համար մեկն էր այդ առումով։ Ինքը կազմակերպում էր, իրականացնում էր, որպեսզի այդ մթնոլորտը ձևավորի աշխատանքից դուրս, ոչ աշխատանքի մասին, բայց թիմի մեջ տարբեր թեմաներ։ Սկսած բանաստեղծություններից, արտասանելուց, երգելով, ինքը իր գիտարը վերցնում էր, սկսում էր երգել։ Ստեղծում էր այդ մթնոլորտը։ Վերջացած տարբեր քաղաքական, ոչ քաղաքական, կենցաղային խնդիրներ քննարկելով, այդ քննարկումների ժամանակ, այդ զրույցների ժամանակ շատերը նոր բաներ էին սովորում, դաստիարակվում էին, այդպիսի մարդ էր։ Այդ կորպորատիվ միջոցառումներում Թամադան որպես կանոն ինքն էր միշտ ելնում։ Ես իմանալով իր հնարավորությունները միշտ ասում էի, դե որ Սալնազարյանը կա, էլ ես չեմ փորձի հավակնել այդ պաշտոնին։ Նա շատ էր մտահոգում իր ընտանիքում, ունի հրաշալի ընտանիք։ Այսօր նրա զավակները իրենց հոր օրինակով միայն օգտակար աշխատանք են կատարում մեր ժողովրդի համար։ Նա շատ ոգևված էր թե իր դստեր, թե իր որդու գործելակերպով, նրանց պահվածքով հանրության մեջ, հասարակության մեջ։ Երկու ինքը դրսևորումներ, ֆինանսները աղջիկը եւ երկի այդ արվեստի գործը տղան, այդպես երկու Սալնազարյանի երկու դրսևորումները այդտեղ արտահայտված են իր երեխաների մեջ։ Կապը հողի հետ, գյուղի հետ երբեք չէր կտրվում եւ երբ որ արդեն երկար տարիներ նա Երևանում էր, ինչ-ինչ պատճառներով արդեն աշխատանքի բերումով էլ գյուղ էր չէր ստացվում շուշուտ գնալ, մենք ունեցանք այս հողամասը, այս ծառերը ինչ որ երևում են, շատ քիչն էր, որ սկզբից կար։ 90% ծառերի, որ հիմա կա, հայրս հետ ընկել, իմ հետ, ընկերների հետ, մորս հետ, մեր ընտանիքով են կարել։ Հիմա նույնպես հասկանում ես, ուրեմն ոնց կարելի էր լինելով ամբիոնի վարիչ, ունենալով ասպիրանտներ, այդքան խնդիրներ աշխատանքի տեղը, գալ այստեղ ու այդ հոգնածությունից հետո նորից այգով զբաղվել, որտեղ դա ֆիզիկական աշխատանք է, բայց հիմա հասկանում եմ, նաև ինքն էլ էր միշտ շեշտում, որ այստեղ ինքը հանգստանում է։ Շատ եղել, երբ որ մենք գործ ունեինք, գիտենք, որ կոնկրետ գործով են գալիս, պետք է հասցնենք։ Գալիս ենք այս մի բանը անենք։ Գալիս ենք, մտնում էինք, ես արդեն փորձում էի սկսել ինչ-որ բան, ինքը դեռ ծառերի մոտ էր։ Ասում եմ, պարի, այս բանը մնա, հա, մի վարքյան բան, ու ծառի հետ խոսում էր, շփվում էր, ուղղակի այս ամեն ինչը տեսնելով, կարելի ասել, որ դաստիարակվում է իր ակամայից։ Ես հիմա ուզում եմ հիշեմ իր քարատողերից մեկը, որ ինքը միշտ կրկնում էր. Սարն ինչ գիտե, դուժն ինչ է, չշտապողը ուշն ինչ է, թե դատարկ է անցյալդ ինչ իմանաս ուշն ինչ է։ Այս քարատողի մեջ ամփոփված է իր կերպարը։
Ինձ ճանաչելը մի քիչ դժվար է։ Հասկացեք էլի, ես մի քիչ բարդ եմ։ Քարի պես պինդ եմ, հողի պես փխրուն, ինչքան չլինի դեռ մի քիչ մարդ եմ։ Ես իմ իշխանն եմ, իմ գլխի տերը, եւ ինձ թվում է մեծ ու անպարտ եմ, բայց ինչ որ չափով եւ ինչ որ միտեղ դեռ դիապարտ եմ։ Մեծ ոտից գլուխ զարտեր եմ հագնում, մեծ այնպես անշուք, պարզ ու անզարդ եմ, մեծ քար ու քարապ, մեծ վայրի խոպան, մեծ կանաչ անդար ու ցանածարդ եմ։ Հավիտենության լծորն եմ անդում, բայց եւ կարճատև միակնթարթ եմ։ Փոթորիկներ են երում հատակից, թեև երեսից այսպես հանդարտ եմ։ Կյանք սավարտելու վրա եմ արդեն, բայց ինքս հավախ դեռ անավարտ եմ։ Ինչ ճանաչել եմ մի քիչ դժվար է, հասկացեք էլի, ինչ արած, մարդ եմ։